Հարգելի հայրենակիցներ, կարծում եմ այսօր ոչ մի փոփոխություն չի լինի ու երրորդ անգամը կլինի ուղղակի, որ կառավարությունից եկած անձնավորությունը չի կարողանա հաղթահարել ինքը իրեն, մոտենալ ամբիոնին ու փորձել իմ հարցին գոնե ինչ-որ մի պատասխան տալ, սակայն այսօրվա իրականությունից ուղղակի ինչ տարբերություն, եթե ամեն անգամ մոտենալով ամբիոնին ոչ մի բովանդակություն չի արտադրվում, ինչ-որ բարերի հերթական շարք ու շարանը, որ այս 3 տարի է ստի ու կեղծիքի շրջանակներում լսել ենք, ինչքան հասկանում եմ, դեռ շարունակելու ենք լսել։ Ամեն դեպքում սա խոչընդոտ չէ, բարձրաձայնելու համար են իրականությունը, որում բոլորս դժբախտաբար ապրում ենք։ Կարծում եմ այլևս գաղտնիք չէ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, որ այդ անձնավորությունը բանավոր պայմանավորվածությունների հիման վրա Հայաստանից ու Արցախից զիջել է ավելին, քան կարելի էր պատկերացնել անգամ, և իր իսկ նշած այդ օպերատիվ կապը ակնհայտ է, որ ծառայում է բացառապես պայմանավորվածությունների խոստումների, միգուցե նաև հնարավորությունն եմ ենթադրելու, որ Թուրքի կողմից ունեցած տեղեկությունները իր մասին շանտաժի տարբերակով չհրապարակելու համար։ Բայց ինձ ուրիշ բան է հետաքրքրում, ես ուզում եմ հասկանալ, արդյոք այս անձնավորությունը ունի մի կաթիլ գոնե հայրենասիրություն կամ պատասխանատվություն գոնե այն ժողովրդի նկատմամբ, ով 3 տարի իբր թե ինչ-որ մի կերպ կառավարում է, որ գոնե գնա, թողնելով ինչ-որ մեկին, յուրաքանչյուրին, ցանկացածին, չգիտեմ, տարբերություն չկա, ով չունի այդ շանտաժի մեջ մտած հարաբերությունները Թուրքի հետ, ով չունի պայմանավորվածություններ Թուրքին տված, ու հնարավորություն տա մեզ, ձեզ, բոլորիս, փրկվելու ու փրկելու նաև մեր հայրենիքը։ Շնորհակալություն, մեր սիրելի ընդդիմադիր անձնավորության հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ Տիկին Մկրտչյան հարցի համար, այդ օպերատիվ կապը ձեր խմբակցության ղեկավարն է հիմա։ Գնացեք խմբակցությունով սենյակում հարցաքննեք, կտանքների ենթարկեք, թող խոստովանի այդ ինչա պայմանավորվե և ում հետ, հա։ Եթե պայմանավորվելա դավաճանության մասին, ինձ չի զեկուցել ինքը, որ պայմանավորվելա դավաճանության մասին, եթե ձեզ զեկուցելա, ուրեմն դա իր անձնական նախաձեռնությունն է եղել, և ուրեմն կարծում եմ մեր ազգային անվտանգության մարմինները պետք է ձեր խմբակցության ղեկավարով ու ձեզնով զբաղվեն։ Տենան այդ ինչ դավաճանական պայմանավորվածությունների մասին եք խոսել ու դավաճանական պայմանավորվածությունների մեջ մտնող մարդու գլխավորած ցուցակի մեջ դուք ինչ գործ եք ունեցել ընդհանրապես։ Օպերատիվ կապը այսօր բացակայա, բայց ձեր խմբակցության ղեկավարն է, ուզում եմ հիշեցնել։ Թող ասուլիստա, մի ժամանակ կար, չէ՞, մարդիկ էին մոդայր բանից հետո, նոյեմբերի 8-ից հետո, ում գործից հանում էինք, ասում էր, այսա ես ասուլիս եմ տալու և ամեն ինչի մասին պատմելու եմ։ Թո ասուլիստա ամեն ինչի մասին, ինչ եք ինձ հարց տալիս, թո ասուլիստա, հարցազրույստա, թղթեր հանի։ Եվ զգուշ եղեք, կարող է պարզվի, եթե այդ համառությամբ տենց հետևողական գնաք և այդքան տեղեկատվություն ունեք, կարող է պարզվի, որ դավաճանական շրջանակում եք գտնվում, գուցե դուրս գաք խմբակցությունից կամ իրեն հեռացնեք խմբակցությունից։ Միացրեք, խնդրում եմ անձնավորության դարձախոսը, որպեսզի անձնավորությունը արձագանքի։ Իհարկե արդեն գովելի է, որ առանց ազգային անվտանգության ծառայության ՊՊՑ թիկնապահների մոտեցակ ամբիոնին, նախորդ մի 2 ամսվա ընթացքում այդ չէր գրանցվել իմ հարցերի դեպքում, արդեն ողջունելի է ինչ խոսք։ Ինչ վերաբերվում է ձեր զգուշացումներին ինձ ուղված ազգային անվտանգության ծառայությունը իմ մասին զբաղվելով, ես ձեզ երևի այստեղից զեկուցեմ, որ ձեր բոլոր հանձնարարականները ուղիղ տեղ են հասնում, իրավապահ մարմինները շատ վաղուց ինձնով զբաղվում են, ձեր ակնհայտ միջամտությունը բոլոր ձևերով տեղ են հասնում, և այն պարգևավճարները և խոստումները, գովասանքները, որոնք ձեր կողմից հնչեցնում եք ձեր իրավապահ համակարգի ղեկավարներին, կարող եք շարունակել, որտեղ իրենք իրենց աշխատանքը ձեր միջամտությամբ և հանձնարարությամբ ուղղակի լավ կատարում են։ Սա այս մասով։ Ինչ վերաբերվում է օպերատիվ կապով, օպերատիվ կապի մասին հայտարարել եք դուք և ոչ թե ես, ասել եք, որ շփումները ոչ միայն սահմանափակվում են Միսկի խմբի համանախագահների ձևաչափով, այլ դուք ունեք շփումներ առանձին մեր թշնամի պետության ղեկավարի հետ։ Ինչ վերաբերվում է դավաճանության ու դավադրության մասին, ես կարծում եմ դրանից ավելի լավ, քան դուք, որևէ մեկը պատմել չի կարող, վստահեմ ժամանակը գալու է ձեր պատմելու։
Այդ շատ ճիշտ նկատեցիք վերջին հատվածը, ավելի լավ դավաճանության ու դավադրության մասին որևէ մեկը քան ես պատմել չեն կարող, եւ ես մեր ժողովրդին պատմել եմ դավաճանության եւ դավադրության մասին, եւ ժողովուրդը արձագանքել է, ես հույս ունեմ, որ իրավապահ մարմիններին էլ պատմելու առիթնել իրավապահ մարմինները դրանցով զբաղվելու առիթ կունենան, եւ հույս ունեմ, որ ասում եք զբաղվում են իրավապահ մարմինները բոլորով էլ զբաղվում են Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների գործառույթը զբաղվելն է բոլորով, առանց բացառության բոլորով։ Եվ հույս ունեմ, որ այդ զբաղվելու ընթացքում չի պարզվի, որ այն գովական հայրենիքի ինչ-որ կոնկրետ ուշադյուղոտ հատվածներ ապօրինի ձևով ծախվել են, և դրա արդյունքում քաղաքական գործունեությունն է ծավալվել։ Եվ էլի ասում եմ, այդ դավաճանական գաղտնի կապերի կապը իմ ապահովել է ձեր խմբակցության ղեկավարը, գնացեք իրան հարցրեք, այդ ինչ 5 միլիարդ էին ասում, հարցազրույցը ինչ եղավ այդ 5 միլիարդը, այդ ով էր այդ 5 միլիարդը ասում, ուր է այդ 5 միլիարդը, բա մեր, կներեք, շատ ճիշտ դիտարկում, բա մեր իրավապահ մարմինները այդ 5 միլիարդով ինչի չեն զբաղվում, եթե 5 միլիարդ ա եղել, կարող է ինձնից դուրս պայմանավորվածություն են ունեցել, լրեք, ես հրաժարական տվել եմ, ես հրաժարական, եթե դուք տեղյակ չեք, դուք հիմա այդտեղ նստած եք իմ հրաժարականի արդյունքում, եթե ես հրաժարական տված չլնեի, հիմա դուք Բաղրամյան պողոտայում խորոված անելիս էի կլնելու։ Շնորհակալություն, չհիասթափեցիք այս անգամ, նույնպես շատ հետաքրքիր անձնավորություն եք, Տիկին Մկրտչյան։ Այսքան ժամանակ չհետաքրքրվեց, ես ուզում եմ հստակ իմ դիրքորոշումը ասեմ, ես չեմ մասնակցելու ընտրության, չեմ ընտրելու ոչ մեկին, բացարձակ ոչ մեկին, կլինի վարչապետի ընտրություն, կմասնակցեմ, կընտրեմ մենակ վարչապետին, ուրիշ ոչ մեկին չեմ ընտրելու, բացարձակ ոչ մեկի մասին չեմ խոսալու, ոչ մի ԿՊ-յական, ոչ մի ներկայացուցիչներ, այլևս թող ընդհանրապես հուր հավիտյան մոռանան, իմ մասին, իմ գոյության մասին, երբ որ պետքա էֆիրներ անել, սաղ գալիս են ականջից նստում են էֆիրարա, այսենց ասա նրան, ասա նրան, ասա նրան, ասա նրան, ասա նրան, են ասա, բայց երբ որ իրանք իրանց համար խնջույքներ ու չգիտեմ եսի մինչեր են կազմակերպում, մոռանում են, որ մի տարի ու կես Դյանը իր կյանքի վրա խաչ քաշելով պայքար տարավ, Դյանը մի տարի ու կես վախենալով էր երեխուն տանում մանկապարտեզ, որովհետև Դյանին 1000 անգամ սպառնացել են, որ երեխուն մանկապարտեզից կտանենք, կկործնենք, տեղներ չես իմանա, ու տենց հազարավոր բաներ, իսկ այսօր Դյանը մի խնդրանք ուներ ընդամենը, որ գործը չի դատարան, ոչ մեկ այդ հարցով չզբաղվեց, անգամ խնդրում էի, ասում էի, եթե դաժը հասնի էլ դատարան, գոնե մեղմացուցիչ լինի, ոչ թե որ ես հլը դեռ շարունակ նորից չկարողանամ երկիրը բացակայեմ, նորից չկարողանամ տեղավորվեմ ինչ-որ մի աշխատանքի, մի տարիա ես չեմ աշխատում, ինչի համար չեմ աշխատում, որ ես կարողանամ իմ պայքարը, իմ ամեն ինչը անեմ, ես այդքան հիմա նեղմած ու վիրավորված եմ, որ այսօր ոչ մեկ իմ կողքը չկանգնեց, անգամ դատի օրը ոչ մեկ միակ չասեց Դյանա ջան, ի՞նչ ա եղել, ի՞նչ ա լինելու, կամ ո՞նց ես անելու, մենակ աղջիկ ես, սաղից համար ես պայքարել, սաղից համար ես խոսացել, սաղից համար ես ամեն ինչը արել, մի հատ ինչ-որ մի բան գան, գոնե կողքդ կանգնեն, գոնե դատավորներն էլ տեսնեն, որ կողքդ ուղղակի մարդ կա, այսքան անտարբեր սեփական